Ուրեմն ես Արման Աթոյանն եմ, Mixtech ընկերության հիմնադիր տնօրենն եմ։ Չգիտեմ Mixtech-ի մասին ոմանք լսել են կամ չէ, այսօր կփորձենք մեր ընդհանուր նայել մեր business case-ը, այսինքն ոնց է Mixtech-ը լինելով փոքր ընկերություն, փորձել լուծել մեծ խնդիրներ ու նաև դնել իր առաջ մեծ խնդիրներ։ Հենց տենցը վերնագրված է small team big challenges։ Ուրեմն փորձել եմ բաժանել ինչ-որ բլոկների, այսինքն բլոկներով դիտարկենք ինչ խնդիր ունի ընդհանրապես IT ընկերությունը, որը նոր սկսում է ձևավորվել ու մտնել շուկա։ Առաջի սլայդը որպես introduction։ Երբ որ կա թիմ, որ ուզում է սկսել ինչ-որ IT business, ու շատ տարբեր սցենարներ կան, ես փորձեմ մեր case-ով ասեմ, բայց չունի օրինակ business plan։ Նորմալ IT ընկերության համար որ սկսում է, չունի business plan։ Չունի բիզնես արդեն գործող, այսինքն չունի կլիենտների բազա, չունի ինչ-որ ծառայություններ ու չգիտի ընդհանրապես ոնց անի բիզնես, որովհետև ինքը բիզնես անդամ չունի, այսինքն ինքը տեխնիկական թիմ է, մարդիկ են, որոնք որ ունեն տեխնիկական գիտելիքներ, բայց չունեն բիզնես կրթություն, բիզնես փորձ։ Եվ որոշեցինք մենք սկսենք մեր նույն սկզբից թիմեր ինքը, դեռ բիզնես չէր։ Եվ առաջի բանը, որ մենք մտածեցինք անենք, պետք է ինչ-որ ձև մարդկանց տեղյակ բանենք, որ կա ընկերություն Mixtech, որը անում է ինչ-որ գործեր։ Դե եթե նոր համարենք նոր սկսած ընկերություն ենք, մենք ոչ թե ինչ ուղղվածությամբ ենք ծառայություններ մատուցում, 2008-07 թվականներին ամենատարածված բանը այդ վեբսայթ սարքելն էր։ Ասենք ինչ կարանք անենք, վեբսայթ սարքենք։ Դա շատ լավ, ուրեմն սկսելու ենք վեբսայթ սարքել, բայց մեզ ոչ մեկ չի ճանաչում, ով է մեզ բան պատվիրելու։ Ինչպես անենք, որ սկսեն մեզ մարդիկ ճանաչել։ Մենք որոշեցինք, որ կարելի անել օրինակ մեծ մրցույթ եւ նվիրել ինչ-որ մեկին անվճար վեբսայթ։ Ասենք ասցինք, ով որ ներկայացնի ամենալավ գաղափարը ու կարևորը, որ ինքը լինի անհատ, գրող, բանաստեղծ, ցանկացած ուղղվածության մարդ, ով որ ուզում է ունենա իր վեբսայթը, որպեսզի իր ծառայությունները ներկայացնի։ Մենք այդ մարդուն կնվիրենք։ Մոտ մեկ ամսվա ընթացքում մենք ամենայն ժամանակը, որ կարելի էր անել, դա տպագրելն էր այդ գովազդը ու Facebook-ով տարածել գովազդներով տարբեր։ Եղավ այնպես, որ մոտ 50 հոգի դիմեց, եւ մենք ընտրեցինք մեկ 13 տարեկան աղջիկա, ով որ ուզում էր դառնալ երգչուհի, իր համար պատրաստեցինք վեբսայթ։ Այդ մի հատ գործողություններ, որը թույլ տվեց լիքը մարդկանց ասել, որ կա Mixtech ընկերություն, բայց կար ուրիշ խնդիր, մենք չունենք ոչ մի պորտֆոլիո։ Երբ որ մարդիկ արդեն սկսում են մեզ զանգել կամ հարցնել, բա դուք ինչ ունեք արած, իրականում բան չկար արած։ Տենց քանի որ չկար ինչ-որ կոնկրետ պլան ու չգիտենք կոնկրետ ինչ գործողություններ ենք անելու, էլի սենց որոշեցինք, որ եկեք IT ժուրնալ սարքենք։ Ինչի համար, որ ամեն մի ժուրնալում տեղադրենք մեր սարքած IT մասին ինֆորմացիա, ներքևը դնենք, որ Mixtech-ն է սարքե, ու նաև տեղադրենք ինչ-որ IT հետաքրքիր նյութեր։ Մոտ 1 տարի մենք սարքեցինք IT ժուրնալ ինչ կա չկա, որը չուներ բիզնես պլան, չուներ բիզնես հետարքրություն, բայց ուներ հետարքիր բան։ Դրանից հետո մենք հասկացանք, որ պետք է մտածել ավելի լայն եւ պետք է անել հետեւյալ քայլերը, որպեսզի ընկերությունը կարողանա այլ ընկերության վեբսայթ վերցնել սարքելու համար, պետք է լինի գրանցված ընկերություն, այսինքն որպեսզի պայմանագիր կնքի ինքը պետք է ունենա գրանցված իրավաբանական անձ։ Ստեղ գալիս է որոշակի խնդիրներ թմի անդամների մոտ, այսինքն թմի որոշ անդամներ ասում են, բա ոնց, բա ինչ հարկային, ինչ գործ ունենք, չէ, պետք չի։ Մի մասը ասում է, բայց արդյոք լավա դուրս գալ մեր ստաբիլ աշխատավարձով գործից ու գնալ սարքել ինչ-որ վեբսայթեր, որ չգիտենք ոնց։ Այսինքն այս կետում իհայտ են գալիս թմի ինչ-որ պարակտման խնդիրներ, որոշ մարդիկ ասում են, չէ, ավել լավա ես ունեմ ստաբիլ աշխատանք ու չգնամ անելու բիզնես։ Տարբեր թմերում լինում է տարբեր ձև, մեր սցենարում եթե գանք ես քայլին, այդ great team-ից մնացի մենակ ես։ Այսինքն մենակ ես էի, որ մտածում էի, որ չէ, պետք է անել ու պետք է սկսել։ Էլի գալով առաջ, շատ կարևոր է, երբ որ դու կարողանում ես գնահատել ինչ ռեսուրսներ ունես բիզնես սկսելու համար։ Ու շատ դժվար է, երբ որ հասկանում ես, որ տենց հավաքած փող չունես կամ ինչ-որ մեկը չկա, որ քեզ ասում է, առես, չգիտեմ, $5000 գնա սկսի բիզնես անել։ Այդ ժամանակ դու սկսում ես անել ամենահայկական բանը։ Կարող եք ասել։ Ճիշտ է, ընկերներից պարտքով փող վերցնել, որը իհարկե կարող է ծախսել առաջի համակարգիչների վրա։ 2008 թվականին օֆիցիալ գրանցվեց Mixtech ընկերությունը,
բայց չուներ օֆիս, որտեղ այդքան շատ պարտք չէր վերցրել, որ համել օֆիս առներ կամ բաներ, այլ միայն համակարգիչները վարձով տարածք էր։ Պարզ մի քանի խնդիրներ քննարկենք, որ IT ընկերությունը սկսում է աներել, երբ որ ինքը սկսում է աշխատել։ Որոնք են դրանք։ Մարդկային ռեսուրս։ Եթե ընկերությունը սկսել է նոր ու չունի ինչ-որ ֆինանսական հազապաս իր հետևից, պարզապես որ ինքը չի կարա գործի վերցնի լավ մասնագետների։ Բայց ինքը ինչ կարա անի, օրինակ կարա փորձի այդ նույն խնդրի լուծել ֆրիլանսերներով։ Ֆրիլանսերներ, որոնք աշխատում են տեղական ընկերություններում, ստանում են նորմալ աշխատավարձեր, բայց դեմ չեն նաև էքստրա գործանելու։ Այսինքն 2008 թվականին մենք փորձեցինք գտնել լավ դիզայներներ, լավ ֆլեշերներ, լավ կայք սարքողներ, որ իրանց գործից ավել ցանկանում են գործանել ու ստանալ լավ product-ներ։ Ինչ է տարքիր բաներ տեղ ունենում։ Մենք սարքում ենք լավ սայթ, նորմալ որակով, դիզայնով, բայց էլի մենակ ես էի։ Այսինքն եթե մարդիկ գան ասեն, դա ձեր օֆիսը տենանք, չկար այդ։ Ես էի այդ օֆիսը, ես գնում ուզում եմ արձես եկել եմ։ Երկրորդ տեսակի ռոբլեմները։ Մարքեթ։ Բարձ բանը, եթե դու նոր ես ու քեզ չեն ճանաչում, դու պատվերներ չունես, չեն գալի քեզ գտնում ասում եկեք մեր կայքը դուք սարքեք։ Դրա համար պետք է էլի ինչ-որ կրեատիվ բաներ մտածել։ Օրինակ, արմակատ կառույցի մասին լսել եք երևի թե Խաչիկի Գևորգյան։ Մենք արմակատի համար սարքեցինք անվճար վեբսայթ, բայց դրա փոխարեն մենք ստացանք մեծ պրոմոշն։ Ցանկացած իվենթ, որը արմակատը կազմակերպում էր, վերկենում ասում էր, այ շնորհակալություն X-տեքին, որ մեր կայքը ինքը պատրաստել է։ Եվ նաև ստացինք, որ այդ լավ ուղղությունն է, որ փոքր գումար ծախսելով, այսինքն կայք սարքելը մեր վրա ծախս չէր, հնարավոր է գտնել ստաբիլ գործընկերներ։ Ինչ արեցինք մենք հետո, որը ոչ օրդինար քայլ էր IT ընկերության համար։ Որոշեցինք, որ մենք կարող ենք կազմակերպել Facebook-յան փարթիներ։ Մարդկա որ ներկա եղել։ Որոշ մարդիկ կան։ Ընդհանրապես IT ընկերության գործառույթ չի, եւ մենք չենք զբաղվում շատ դրանով։ Ուղղակի մենք անում ենք այդ փարթի դիզայնները, պոստերները եւ այլն, բայց բոլորի աչքին այդ X-Tech ընկերությունը նաեւ համակազմակերպիչ էր։ Մենք սկսեցինք անել IT club meeting-ները։ Ֆինանսական ոչ մի շահ չունեն այս գործառույթները, բայց իրենք ունեն շատ անուղակի շա, այսինքն մենք հրավիրում ենք օրինակ բանկի կառավարիչին IT club meeting-ի, ինքը ասում է, բայց ո՞ր ֆիրմանա կազմակերպում օրինակ։ Այսինքն այս ճանապարհներով մենք փորձում ենք մեզ ներկայացնել, չծախսելով ինչ որ էքստրա գումարներ գովազդների վրա։ Բայց ինչ տեղ ունեցավ հետո։ Մենք մասնակցեցինք առաջի Digitech-ին ու տեղի ունեցավ Digitech վարչապետ եւ Արամե։ Ինչով են կապված այս բառերը իրար։ Digitech-ին եկավ մեր մոտ վարչապետը, մենք իրան ցույց տվեցինք լավ վեբսայթեր, մենք տարել ենք ընդ ֆոտոգրաֆ, վիդեո անող այդ սահսս նկարեց ու մենք սարքել ենք Արամեի վեբսայթը, ով այդ ժամանակ շատ պոպուլյար էր ու գրեթե չգիտեմ, օրեկան ունենում էր մոտ 5000 վիզիտ այդ վեբսայթը։ Շատ հետարքիր ձևով շոու բիզնեսի մոտ տարածվեց, որ այս ընկերությունը սարքում է վեբսայթ։ Այսինքն այս փուլում մենք առանց մի դրամ ծախսելու փորձում ենք տանել առաջ մեր բրենդը։ Մենք շարունակեցինք City Box-ին կարը դառնանք մի քիչ ավելի ուշ։ Մենք ակտիվ մասնակցում ենք կոնտեստերի։ Այսինքն այս M բլոկն է, որտեղ խոսում ենք բրենդի կայացումից, հա։ Մեր ընկերությունը, չգիտեմ, երևի 10-ից ավելի տարբեր տեսակի մրցույթներ է հաղթել, սկսած Microsoft-ի տարբեր մրցույթներից, Hackathon, e-content awards։ Այս ամեն ինչ ինչ էր մեզ տալիս, ինչի համար ենք մենք մասնակցում։ Որտեվ երբ որ ձեր թիմը հաղթում է օրինակ տես մրցույթի, ինքը անպայման ստանում է լավ visibility։ Այսինքն ինչա տեղի ունենում։ Էլեկտրոնային թերթերը գրում են, որ սենց թիմը հաղթեց այս մրցույթին, հեսա գնալու է Նյու Յորք։ Վա, գնաց, տեղից տարածում է, որ այդ ո՞ր թիմն է, որ գնալու է Նյու Յորք։ Ու շատ այդ կանալներով նույն հեռուստացույցությամբ գալիս են հարցազրույց վերցնում, մի հատ պատմեք ձեր ընկերության մասին։ Ասեմ ձեզ, որ ուղակի վաճառքի հետ կապ չունի, բայց անուղակի սա տեղի ունենում էր կապ վաճառքի հետ։ Այսինքն դրանից հետո մեկ է սկսում է զանգել, բա դուք մեր սայթը կսարքեք։ Այսինքն այս միջոցով ընկերության անունը գնալով բարձրանում էր, այսինքն բրենդի կայացումը տեղի էր ունենում այս մրցույթների միջոցով։ Գանք մյուս երևի թե ամենամեծ չելենջին։ 2011 թվականին, երբ որ մեր թիմը հաղթեց Microsoft-ի մրցույթը, մենք ստացանք հրավեր մասնակցելու Նյու Յորքում կայանալիք ֆինալին։
շատ չեմ տպավորիչել առաջին մեր այց այդ միջոցառմանը, հա, մենք գիտենք, որ արդեն մենք չգիտեմ Հայաստանում սայտեր ենք սարքում, մեզ ճանաչում են, բայց երբ որ դու գնում ես ավելի մեծ տեղ, ավելի, չգիտեմ, ուժեղ, ավելի մարդկանց հետ մրցելու, ասես մի տեսակ զգում ես, որ դու հլը շատ աճելու տեղ ունես, ու այդ շատ կարևոր իրադարձություն էր մեր համար, հետ գալով Ամերիկայից ես աջ կողմի սարքը տեսնում եք կինեկտը, ես հետս ունեի արդեն 4 հատ կինեկտ, ու ես իմ համար որոշել էի, որ վեբսայթերը լավ է, բայց մենք պետք է կամպանիայի ծառայությունները դիվերսիֆիկացնենք, մենք պետք է կարողանանք անել ավելի ուժեղ բաներ, ավելի հետաքրքիր բաներ, քանց թե վեբսայթ սարքելն է, այսինքն այդ մեծ մտածելակերպը կարելի ասել եկավ մեր մոտ հենց Նյու Յորքից, որովհետև մենք հասկացանք, որ այն ինչը, որ մենք անում ենք, ինքը լավ է Հայաստանում, մենք աշխատում ենք գումար, բայց ամբիցիաների տեսակետից ինքը փոքր է, դրա համար մենք արդեն սկսեցինք ծրագրավորել Կինեկտի համար, ու պարզ բան էր, որ ինքը եւս big challenge էր, որովհետև դու պետք է գտնես մարդկանց, ովքեր որ, այսինքն քո ունեցած թիմով չես կարող այդ խնդիրը լուծես, իրանք օրինակ web-ի մասնագետներ են, այստեղ քեզ պետք են այլ մասնագետներ, ու կարևորը, որ դու իրանք վարակես այդ մտքով, որ մենք սարքում ենք մի բան Կինեկտի, որը Հայաստանում ոչ մեկ չի առնելու, այսինքն դա գլխանց հասկանում ենք, որտեղ մարդիկ չեն տեսել հենց այդ սարքը, բայց դու հասկանում ես, որ դու իրանց պատմում ես մի բան, որը ապագայից է, դու իրանց պատմում ես մի բան, որ ասում ես, գիտեք ժողովուրդ, այդ որ հիմա թաչա ամենտեղ, մի քանի տարի հետո այդ սենսորը դառնալու, որտեվ դու այդ զգացել ես, երբ որ եղել ես ոչ Հայաստանում, ու այդ շատ կարևոր է, եթե դուք ձեր գործունեության ընթացքում կարողանաք նաև մասնակցել այլ կոնֆերանսների կամ չգիտեմ մրցույթների, այդ շատ բան կարա փոխի ձեր մեջ։ Հաջորդ big challenge-ը, որ մենք ունեցանք, այդ լավ, օրինակ սարքում ենք Կինեկտի վրա ինչ-որ խաղեր, ո՞նց ենք այդ վաճառելու, ինչ ենք անելու, շատ կարևոր է, երբ որ դու կարողանում ես արդեն գտնել մարդիկ, ովքեր որ կարան առնեն ձեր սարքած ու իրենք Հայաստանում չեն, շատ բարդ է քննարկել, առաջարկել, բիզնես անել մարդկանց հետ, ովքեր որ գտնվում են օրինակ ԱՄՆ-ում ու իրենք ձեզ պետքա վստահեն ու ձեզ վճարեն, որ դուք իրանց համար սարքեք ինչ-որ մի բան, սրա ճանապարհը հետևյալն է, էլի չեմ կարող ոչ ճիշտ ուղությամբ, մենք սկզբից սարքեցինք խաղեր, որոնք ոչ մեկի համար պատվեր չէր, օրինակ ֆուտբոլի խաղն ենք տեսնում Կինեկտով, մենք սարքեցինք այդ մեր համար, այսինքն մենք դրեցինք ռեսուրս դրա մեջ, բայց ինքը ոչ մեկի պատվեր չէր, մենք արեցինք ու Կինեկտ վիրտուալ դրեսինգը, էլի այդ արքիր բանը Կինեկտի միջոցով, ինքը պատվեր էր, բայց մենք ցանկանում ենք իրան շարունակել, ու ինչ տեղի ունեցավ, երբ որ մենք օրինակ դրեցինք արդեն այս ռոլիկը YouTube-ում, դրեցինք ճիշտ keyword-ներ, տեղադրեցինք մեր բլոգում ու սկսեցինք անընդհատ իրա մասին շեեր անել, պարզվեց, որ օրինակ Մեքսիկայում մարդ կա, որ ուզում է Կինեկտով ֆուտբոլ, ինքը նամակ է գրում, ասում է բարև ձեզ, ինձ պետք է մոտավորապես այն, ինչը դուք սարքել եք, այսինքն ինչն եմ ուզում ստեղ շեշտեմ, որ միշտ չի, որ ձեզնից ինչ-որ բան պետք է պատվիրեմ, որ դուք դա սարքեք, եթե դուք զգում եք, որ դրա կարիքը կա, նաև կարելի այդ սարքել, հետո փորձել դա վաճառել, եթե նայենք ստեղ տարբեր տեսակի product-ներ են, որոնք որ հիմա արդեն պատրաստ են եւ մենք փորձում ենք իրանց վաճառել, մեկ այլ սլայդի, որտեղ էլի ուզում եմ ընկերության ընդհանուր բրենդավորումից խոսալ, մենք կարևոր մի խնդիր ենք դրել մեր առաջ, որ մենք չենք ուզում, որ մեզ ճանաչեն օրինակ կոնկրետ բանկերը, կամ մենք չենք ուզում, որ մեզ ճանաչեն ինչ-որ մի հատ կոնկրետ սեկտոր, որպես նպատակ մենք ասենք, որ մենք պետք է ստեղծենք IT ընկերություն, որը ծանոթա բոլորին, ասենք եթե մարդուն, չգիտեմ, պետք է ինչ-որ մի բան IT-ից, իր մտքով մենք անցնենք, ու սկսած ամեն ինչից, մեր բոլոր այն ծրագրերը, որոնք որ մենք արել ենք ու չունենք ունեցել ֆինանսական ինչ-որ միտք դրա հետ կապված բիզնես պլան, մենք դա բերել ենք մեր բրենդի առաջխաղացմանը, օրինակի համար այն CEED Box-ը, մենք մեծ ռեսուրս ենք դրել իր վրա, մենք ահագին չարչարվել ենք իր վրա, բայց ինքը բերում է այլ կողմից իր ոնց որ ասած շահը, քանի որ X-Tech ընկերությունը սարքել է այս կայքը, եկեք իրանց պատվիրենք մի հատ ուրիշ կայք նույն ֆունկցիոնալությամբ, եկեք իրանց հետագա որպես scale պատվիրենք, օրինակ Երևանի համար իրանք արել են անվճար, հա շատ լավ տղաներ են, բայց եկեք տարածենք մյուս քաղաքների վրա, ու էլի գալիս ենք նույն կետին, որ կարևոր էր մեր բրենդավորումը, այսինքն մենք փորձում ենք անել ամեն ինչ, որ մարդիկ ճանաչեն մեզ որպես ընկերություն, որը մատուցում է IT ծառայություններ, ու այսօր մենք եկել ենք այն բանին, որ շատ շատ տեղերում, երբ որ ես գնում եմ հանդիպման
visit card եմ տալիս կամ չեմ իմ պայուսակը մտնում եմ X-ի լոգոյով մարդիկ արդեն ճանաչում հա դուք են ընկերություն եք որ Facebook-ում ակտիվ է կամ բան այդ ամեն ինչը գալիս է նրանից որ մենք մոտ 5 տարի անընդհատ աշխատել ենք ակտիվ բայել են ամեն ու խոսել են ամեն ինչի մասին ինչ մենք անում ենք այդ շատ կարևոր է որ մարդիկ լսած լինեն ձեր մասին այսինքն հնարավոր է իրանց այդ անմիջապական կապ չունենա բայց երբ որ օրը գալիս է որ իրանց այդ ինչ որ բիզնես կարելի անել իրանք տեղակ լինեն ձեր մասին Ընդհանուր առմամբ էլի եթե բրենդավորումից խոսանք, այս էլի PR ռազմահարությունից մի քտորա մենք երբ որ տեղեկացանք, որ մեր ընկերներից մեկը պատրաստվում է բարձանալ Արարատը, մենք խնդրեցինք իրան տանի բաժակը մեր իր հետ ու նկարի, որպեսզի այդ նկարը մենք տարածենք։ Այդ նկարը Facebook-ում դեռ տարիներ առաջ տեղադրելով ու հենց գրելով, որ Արարատի վրա է նկարվել X-ի բաժակը, շատ մարդիկ չիմանալով, որ այդ ինչ ընկերություն է կամ ինչ իրանք շեյր էին անում, տարածում էին այդ նյութը։ Որ չգիտեմ, հայկական ընկերության բաժակը տարել են Արարատ։ Այսինքն ինքը չպլանավորված ինչ-որ PR ակցիա էր, բայց շատ լավ ֆիդբեք ենք ստանում մենք նման ակցիայից։ Մերսի։